Իրականում քաղաքական համակարգը պետք է ծառայի մարդուն, եւ ոչ թե մարդը ընկալի որպես իշխանավեճի հարցեր կամ, չգիտեմ, պաշտոնակրիվ։ Հիմա եւ մի հարցի եմ ուզում անդրադառնալ մեր երկրում ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության խնդիրներին։ Ակնհայտ է, որ այստեղ մենք ունենք լուրջ խնդիրներ կապված ժողովրդավարության եւ իրավունքի գերակայության հետ։ Նախ Հայաստանում ձևավորված է քաղաքական մեծամասնության դիկտատուրա։ Ես դա կոչում եմ քաղաքական մեծամասնության դիկտատուրա, որովհետև նախ ամեն ինչ ձևավորված է, կենտրոնացած է մեկ կուսակցության ձեռքում, այդ կուսակցության շահերին է ծառայեցվում պետության բոլոր ռեսուրսները եւ հակառակը կուսակցությունը այդ պետական ապարատի մեջ անընդհատ ներթափանցում այդ կուսակցությունը։ Եվ շատ հարցեր հենց քաղաքական տեսանկյունից է լուծում են, որ մեծագույն խնդիր է։ Այսօր մի հատ նաեւ կառավարության ղեկավարի դերը եւ խորհրդարանական վերահսկողությունը։ Դուք կարող եք ասել, որ Հայաստանում կա խորհրդարանական վերահսկողություն։ Մի հատ հլը խոսքը սկսած բոլոր, ես ուզում եմ խոսքս վերաբերում եմ ողջ պարլամենտին։ Դուք ընդհանրապես լսած կա՞ք, որ օրինակ կառավարող խմբակցության որևէ պատգամավոր քննադատի կառավարությանը, կամ որևէ մեկը վերահսկողությունը ի՞նչ է նշանակում, այսինքն խնդիրներ վերհանել, բերել, լուծել եւ այլն։ Բայց չկա նման բան։ Կառավարության ղեկավարը պատգամավորներին վերաբերում է որպես իր աշխատողների։ Պատգամավորները ակնհայտ է, չէ՞ որ չունեն ինքնուրույնություն ընդհանրապես։ Սա ակնհայտ է։ Մյուս կողմից էլ ամբողջությամբ պարալիզացված է քաղաքական պարլամենտական պարլամենտարիզմը, որովհետև չկա կարծիքների բախում, այսինքն ամբողջը տեղի ունենում քաղաքական մեծամասնության կողմից, որոշումները, կարևոր օրենքների ընդունել, պաշտոնների նշանակել եւ այլն, մեկ խմբակցության մեծամասնության կողմից։ Սա լրջագույն խնդրեմ է երկրի համար։ Օրենքների հարց է առաջանում, թե ինչպես օրինակ կարևորագույն օրենքները ընդունեն։ 1-2 օրվա ընթացքում են ամենազգայուն, որ մարդկանց հանկարծ դժգոհությունը չկա։ 2-3 օրվա ընթացքում արագ օրենքներ են ընդունվում, բայց սա ի՞նչ կապ ունի իրավունքի գերակայության հետ։ Եվ այստեղ ևս մի կարևոր խնդիր կա։ Այս ամենը հանգեցրել է նրան, որ գոյ չկա պարզապես հանրային հաշվետվողականություն։ Մանավանդ անվտանգության հարցերում ի՞նչ հանրային հաշվետվողականության, մարդուն վերաբերող, մարդուն պետությունը, պետական ապարատը վերաբերում է որպես պարզապես օբյեկտի։ Այլ ոչ թե մարդ, մարդի կում նրան պետ ծառայում է։ Եվ գիտեք ինչ, կանթը խոսում է լեգիտիմությունից։ Ես որ ասում եմ քաղաքական մեծամասնության դիկտատուրա, ես նպատակական չեմ ասում, սա հիմնավորված թեզ է, ինչու՞, որովհետև երբ երկրում քաղաքական իշխանությունը ձևավորվում է, այո, ձևավորվում է կոնկրետ քվեի հիման վրա, բայց չի նշանակում, որ ինքը միշտ պահպանում է ամբողջ ընթացքում այդ լեգիտիմությունը, պահպանում է, որտեղ ժամանակի ընթացքում դա փոխվում է։ Ամբողջը հետևյալն է, նախ դու ի՞նչ նպատակներով ես եկել իշխանության, քո քվեն ո՞րն էր այդտեղ, ի՞նչ մանդատ ես, այո, ի՞նչ падգամ ես ստացել քաղաքացուց։ Ես չեմ կարծում, որ մեր քաղաքացիները падգամել են ադրբեջանական իշխանությունների հանցավոր արարքները արդարացնել, խաղաղության այսպես կոչված օրակարգի տակ գյուղերու քաղաքներ դնել վտանգի տակ եւ այլն, եւ ավելի, որ ավելի ամրացնում ադրբեջանական իշխանությունների դիրքերը։ Եվ երկրորդը, որը նաեւ շատ կարեւոր է, դու մարդուց որքան հեռանում ես, այնքան ավելի այդ դիկտատուրայի, մեծամասնության դիկտատուրան ավելի ուժեղանում է։ Եվ մենք այսօր դա ունենք, մարդուց վերացած։ Եվ այո, ես վստահ պնդում եմ, որ այսօր քաղաքական համակարգը մարդուն չի ծառայում, պարզապես ծառայում է քաղաքական շահերի, որը մեծագույն խնդիր է։ Եվ իհարկե վերջում ուզում եմ հատուկ նշել, որ մեզ համար ամենակարևորը անհրաժեշտ է հանրային համերաշխություն այն օրհասական հարցերի հետ կապված, որ մենք ունենք։ Մենք չունենք եւ չպետք է ունենանք ներքին թշնամիներ։ Սա ամենավտանգավոր թեզերից է, եւ սա է նաեւ, որ մեզ պետք է ապահովի սրա հիմքերով, է նաեւ, որ հանրային համերաշխությունը նաեւ մեր սփյուռքի հայրենակիցների հետ կապված։ Մեր գործնական հիմնական թեզերից մեկը կամ ուղղություններից մեկը լինելու է նաեւ սփյուռքի, մեր հայրենակիցների այդ աշխատանքը, համերաշխությունը, համախմբումը եւ այլն։ Ինչու՞, որտեղ այսօրվա ներքին պարակտումները ամբողջությամբ հանգեցրել են նաեւ սփյուռքում այդ նույն վիճակին։ Գիտեք, չէ՞, բոլորը դեռ ինչ վիճակա, բայց ինչի՞ց է դա գալիս։ Ամբողջը նաեւ այս սրանով է գալիս, սրանով է պայմանավորված։ Եվ իհարկե մենք շատ այլ հարցեր ենք ուշադրության ներքո պահելու հրճակված նպատակներին համապատասխան։ Կարծում եմ, եւ իհարկե մենք ակտիվ կլինենք նաեւ հանրային դաշտում մեր հանրությանը առավել մանրամասն տեղեկացնելու համար այս բոլոր գործընթացների հետ կապված։ Շնորհակալություն։